Մամ, այսօր Նոր տարի ա, չէ՞։ Հա, բալես։ Մամ, այսօր Ձմեռ պապին նվեր բերելու ա, չէ՞։ Չգիտեմ, բալես։ Ո՞նց, մա, անցած տարի էլ Ձմեռ պապին մեզ նվեր չէր բերել։ Դու ասիր, որ մենք մեզ խելոք չենք պահել, դրա համար էլ չի բերել։ Իսկ այս տարի մենք մեզ շատ լավ ենք պահել։ Մամ, կբերի, չէ՞, Ձմեռ պապին նվեր։ Շիրա ջան, անցած տարի էս երեխեքին խաբեցինք, ասեցինք, որ իրանց խելոք չեն պահել։ Շիրա ջան, մի բան անենք էլի, գոնե մի փոքր նվեր էս տարի։ Այ ցավը տանեմ, այ կնիկ ջան, ոնց, հələ փող չունենք, ցավը տանեմ։ Հենա Նոր տարվա սեղանին ոչ մի բան դրած չի, մենակ տոնածառ ա դրած, մարդիկ գալու են տոնածառ ուտեն, դու ասում ես նվեր առնենք, ոնց փող չկա։ Լավ, ես իմացա ինչ ա պետք անել։ Հələ վեր կաց։ Էս ինչ ես անում, այ մարդ։ Հեսա ես էդ հարցը կլուծեմ։ Нет, Дед Мороз! Фу, Дед Мороз! Фу, Дед Мороз! Фу, Дед Мороз! Погоди! Պապ, էս ինչ ձեն եկավ, ի՞նչ ա եղել։ Հեչ, բալես, պրոստո հենց նոր Ձմեռ պապուն սպանեցի։ Так что էս տարի էլ Ձմեռ պապը նվեր չի բերի։